Բարձրացեց իրավունք թիմի տաղավարում հյուրընկալել ենք ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր Ասպրամ Կրպեյանի։ Շնորհակալություն հրավերին ընդունելու համար։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Նախորդ շաբաթ ամենագլխավոր իրադարձությունը թերևս Սոչիի հանդիպումն էր, հա, Պուտին, Ալիև եւ Նիկոլ Փաշինյան։ Բոլորը սպասում էին, թե ի վերջո ինչ փաստաթուղթ է հրապարակվելու, այն հրապարակվեց ու ըստ էության էլի ոչինչ, հա, չկար այդ փաստաթղթի մեջ Արցախ, չկար այդ փաստաթղթի մեջ գերիների վերադարձի մասին հստակ որևէ կարծիք։ Ինչ տվեց մեզ այս փաստաթուղթը եւ ինչ ենք անելու հիմա։ Ոչինչ, որովհետեւ այդ հանդիպմանը երրորդ կողմը ներկա չէր։ Կար Ադրբեջանի ներկայացուցիչ, կար միջնորդ Ռուսաստանի Դաշնության ներկայացուցիչ եւ կար Հայաստանում ադրբեջանական, ադրբեջանա-թուրքական շահի ներկայացուցիչ, ով գնացել էր այնտեղ պարզապես բանակցային սեղանի շուրջ մեկ ազատ աթոռ զբաղեցնելու։ Արձանագրությունը, հայտարարությունը, ավելի ճիշտ տեքստը հայտարարության, որը հրապարակվեց, ինչպես դուք իրավացիորեն նշեցիք, որևէ ամրագրում այդ տեքստում չկար, որը պետք է մեզ համար շատ կարևոր հարցերին պատասխան տար եւ գործընթացներ նախատեսեր, որոնք պիտի լուծեին ռազմագերիների հարցը, որը չափազանց կարևոր է եւ հիմա պետք է լիներ մեր պետականությունը ներկայացնողների օրակարգում ամենաառաջին խնդիրը, որը դեռևս պիտի լուծված լիներ ամսի 9-ի, նախորդ տարվա ամսի 9-ի հայտարարությամբ։ Բոլորը բոլորի դիմաց սկզբունքով, այսինքն մենք այս պահին հայկական պետականությունը ներկայացնողները անգամ այս պարզ ամրագրումը, որը իրենց իսկ ստորագրած, ես դա անվանում եմ դավաճանագիր, իրենց իսկ ստորագրած դավաճանագրով ստանձնած համաձայնությունը չեն կարողացել կյանքի կոչել։ Եվ մենք ցայսօր ունենք ռազմագերիներ, որոնք թշնամական ուժերի տիրապետության տակ են։ Իշխանական քարոզիչները ամեն դեպքում ասում են, տեսակ, որևէ զիջում չեղավ, բոլորն ասում էին նորից սպանեց իջելու, բայց չեղան զիջումներ։ Այսինքն մենք ամեն անգամ սպասում ենք, որ նման երակողմ հանդիպումներից հետո պետք է ևս մեկ տարածք սիջենք, էլ ինչ պիտի զիջենք։ Ես հակադարձ հարց եմ ուղում նման քարոզիչներին, այսինքն էլ ինչ պիտի զիջեն։ Շուտով երևի պիտի հայտարարեմ, որ այլ ընտրանքային հայրենիք գտնենք բոլորս, ու ինչպես այդ ծիծաղելի այլ ընտրանքային ճանապարհներն են փորձում հրամցնել, ճանապարհների գաղափարն են փորձում հրամցնել մեզ բոլորիս, մի այդպիսի տխմար թեզել կհորինեն այլ ընտրանքային հայրենիքի, ու կասեն, դե եթե չեք ուզում, այս պայմանները ձեզ համար հարմար չեն, խնդրեմ, գնացեք և գտեք այլ ընտրանքային մի հայրենիք, այնտեղ ապրեք։ Ես, գիտեք, կուզեմ այսօր մի փոքր ավելի մասնագիտական քննարկում ունենանք հենց ռազմագերիների թեմայի շուրջ։ Ինձ համար դա որպես միջազգային իրավունքի մասնագետ, որպես միջազգային հումանիտար իրավունքի մասնագետ, սա չափազանց կարևոր մի հարց է։ Նախ տղաները եւ քաղաքացիական անձինք, ովքեր հիմա գտնվում են ադրբեջանական իշխանությունների ձեռքերում, նրանք ռազմագերիներ են։ Եվ Հայաստանը որպես պետություն ոչ միայն Ժնևի կոնվենցիաների եւ դրանց լրացուցիչ արձանագրությունների վավերած, այս արձանագրությունները վավերացրած երկիր է, անգամ եթե վավերացրած չլիներ, եկեք այսպես հարցը քննարկենք, անգամ եթե այդ արձանագրությունները եւ կոնվենցիաները վավերացրած չլիներ եւ միջազգային պարտավորություն ստանձնած չլիներ, նույնն էլ Ադրբեջանը, սրանք հումանիտար նշանակության, սովորութային, միջազգային սովորութային իրավունքի մաս կազմող արդեն հարաբերություններ են, որոնք
պետք է լինեն պետությունների համակ ուշադրության կենտրոնում։ Առաջին խնդիրը, որը պետք է պետությունը իր առջև դնի պատերազմական գործողությունների դադարից կամ ավարտից հետո, պետք է լինի հակառակորդ կողմի, թշնամական կողմի տիրապետության տակ գտնվող քաղաքացիական անձանց և զինվորականների շուտափույթ վերադարձի ապահովումը։ Բայց Նիկոլ Փաշինյանն ասում է կարող է մի քանի ամիս սպասել։ Դե մենք տեսնում ենք վերաբերմունքը եւ տեսնում ենք, թե ինչպես իրենք մանիպուլացրին էլի հասարակությանը եւ էլի տեղեկատվական ահաբեկչության ենթարկեցին իրենց պարզապես եթերային այլ հարմար բար չեմ գտնում։ Անփույթ անպատասխանատու հայտարարություններ անելով եւ այլ ավելի վտանգի տակ դնելով մեր համերկրացիներին, մեր, այսինքն Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, պետության պարտավորությունը պիտի լիներ այդ անձանց օր առաջ հայրենիք վերադարձնելը, նրանց ինքնությունը եւ նրանց ընտանիքների ինքնությունը պաշտպանելը, այլ ոչ թե այսպես սկուտեղի վրա լրատվականների ձեռքը հանձնելը, որպեսի մարդիկ, ովքեր անբացատրելի կտանքների են ենթարկվում, անբացատրելի դաժան օրեր են ապրում որպես հայ Ադրբեջանում, մի հատ էլ ենթարկվեն այստեղ տեղեկատվական հետապնդումների, լինեն հանրային համակուշադրության կենտրոնում, որովհետև այդ պահին իրենց քարոշչական մեքենան առաջադրանք էր ստացել գերիներին հերոսացնելու։ Հետո երբ արդեն էլ այդ թեզը արդիական չէր եւ չէր սпасարկում իրենց հայրենադավ գործողություններին, կանգնեց եւ համար 1 ամբյոնից հայտարարեց, որ ոչ թե ռազմագերիներ են, այլ գերիներ են, եւ դեռ հարց է հանցագործեն թե ոչ։ Ես չեմ նշանակում, ձեռքը լվանում են գերիներից։ Իրենց համար գերիները եւ իրենց ռազմագերիները եւ իրենց անհեթեթ քաղաքականությունը նախորդ տարվա նոյեմբերի 9-ից վարած անհեթեթ քաղաքականությունը արդեն բեռ է դարձել։ Եվ այդ բեռից օր առաջ փորձում են ազատվել։ Փորձում են ազատվել հայ մարդու, էլի հայ մարդու կյանքի արժանապատվության գնով։ Նորից վերադառնալով իմ ռետորական հարցին, էլ ինչ պետք է զիջենք եւ էլ ինչ պետք է սկուտեղի վրա մատուցենք թշնամական ուժերին, թշնամական պետություններին, եւ էլ ինչ պետք է բանակցային սեղանի շուրջ, այսպես լրելյային հրամցնենք այդ սեղանի շուրջ նստածներին։ Երբ մենք այսպես սրընթաց գահավիժում ենք, հա, ինչպես ենք կասեցնելու այս ընթացքը, ի վերջո այսօր բոլորն են խոսում, որ պետք է դիմադրել, պետք է պայքարել, պետք է, բայց թե ինչպես, ամեն մեկն ունի իր սցենարը եւ համախմբում ըստ էության չի ստացվում։ Ինչու չի ստացվում ըստ ձեր գնահատմամբ։ Միայն համախմբմամբ է հնարավոր մեր մարտահրավերներին, այսօրվա մարտահրավերներին արձագանքելը եւ դրանց առերեսվելը ու հույս ունենալը, որ կարող ենք հաղթած դուրս գալ այս իրավիճակից։ Այլ պարագայում մենք ուղակի դատապարտված ենք այս չարաբաստիկ շրջանը նորից կրկնելու եւ կրկնելու։ Նպատակը այն ուժերի, որոնք հիմա քարոզում են նորից նախկին ներկա քաղաքականացնել, չքաղաքականացնել, խմբեր, անձնական հավակնություններ, խմբային հավակնություններ, կուսակցական հավակնություններ եւ այլն եւ այլն, սրանք մի օրակարգ են հետապնդում՝ թույլ չտալ այդ համախմբումը, թույլ չտալ մարդկանց մեկ նպատակի շուրջ համախմբումը, որովհետեւ այս պահին պիտի մեկ հարց քննարկվեր։ Մենք պետականություն, պետություն ուզում ենք ունենալ, թե ոչ։ Եվ այս հարցի շուրջ, ներեցեք, եւ այս հարցի շուրջ պետք է, այսինքն միակ հարցը, որը պետք է քննարկվեր եւ պետք է
դիսկուրսում տեղ գտներ, դա այս հարցն էր։ Եթե այս հարցից զատ այլ հարցեր են քննարկվում ցանկացած ուժի կողմից, նշանակում է, որ օրակարգը այլ է։ Օրակարգը թույլ չտալ համախմբվել, օրակարգը խանգարել համախմբմանը, օրակարգը ջուր լցնել ներկաների ջրաղացին և այսպես քողարկված սատարել այս օրակարգին։ Հենց այդ օրակարգին էր սպասարկում ձեր գնահատմամբ այս մեկ շաբաթյա փողոցում հատեղ ունեցող ազատագրական շարժումը, որոնք ձևավորվեցին, արդեն իսկ հասցրեցին պառակտվել, գոռում էին համախմբում, բայց ասում էին հանկարծ թող պատիվ ունեմ եւ Հայաստան դաշինքները չգան։ Չեմ կարող ինձ թույլ տալ նման հետևություն անել, որովհետև շատ բաներ կան ներքին, որոնց տեղյակ չեմ շարժման ներսում, եւ կարծում եմ այս հարցը ճիշտ կլինի ուղղել շարժման մասնակիցներին եւ շարժման մաս կազմող ուժերին եւ ներկայացուցիչներին։ Ամեն դեպքում ինձ համար մի բան շատ հստակ է։ Մեզ համար արհեստածին քարոշչական թեզերը, որոնք միտված են բաժանելու եւ հայ մարդու թշնամի դարձնելուն, դրանք անընդունելի ու անընկալելի են։ Մենք իրավունք չունենք թույլ տալու, որ այս արդեն իսկ հաջողած տեխնոլոգիան նորից կիրարկվի մեր նկատմամբ։ Մենք պետք է ի վերջո հասկանանք, որ այլևս ոչինչ չենք ունենալու, եթե այսպես շարունակենք, այլևս ոչինչ չենք ունենալու, ինչի համար պիտի պայքարենք, ինչի շուրջ պիտի համախմբենք, որովհետև ամեն վարկյանը մեզ համար ճակատագրական է, ամեն վարկյան, քանի դեռ սրանք զբաղեցնում են իշխանական աթոռներ եւ ներկայացնում են հայկական պետականությունը, մեզ համար ճակատագրական ու կործանարար է։ Երբ ամեն ռոպեն, այսպես ասած, թանկ է, չեք կարծում, որ ժամանակ ենք կորցնում, մինչև ցուցակագրվեն մարդիկ դիմադրություն ձևավորելու համար, ինչը նախաձեռնեց դաշնակցությունը, հա, եւ այսօր նաեւ սլակներ են ուղղվում նաեւ խորհրդանական ընդդիմության հասցեին, թե ասում եք դիմադրություն, երբ ենք դիմադրելու ի վերջո, երբ են այդ բարիկադները կառուցվելու, որոնց մասին նաեւ Ռոբերտ Քոչարյանը նշեց։ Այն, ինչ տեղի ունեցավ 2018-ին, տեղի չունեցավ մի քանի օրում, դրան նախապատրաստվել էին, ես հիմա չեմ վախենա ասել, տասնամյակներ, մի քանի անհաջող փորձ, մի քանի այսպես ցցուն փորձեր, որոնց մասին բոլորս ենք շատ լավ հիշում, եւ հաջողեցին 2018-ին, որովհետև ստեղծվեց նպաստավոր իրավիճակ եւ պահը որսացին ու կարողացան տարիներ շարունակ ապատեղեկատվությամբ տեղեկատվական ահաբեկչության զոհ դարձնելով հասարակությանը հասունացնել այդ իրավիճակը եւ այդ դժգոհությունը ու ստեղծել մի պայթունավտանգ, այսպես շատ զգայուն իրավիճակ, որի արդյունքը եղավ այն, ինչ եղավ 2018-ին։ Միայն չասեք, որ հիմա պիտի տասնամյակներ սպասենք։ Չէ, տասնամյակներ չենք սպասելու, բայց ես գիտեմ վստահաբար, որ յուրաքանչյուր չմտածված քայլ եւ յուրաքանչյուր իրադարձային լուծում կամ արձագանք նույնքան վճռական կարող է լինել մեր պետականության համար այսօր, քան երբևէ։ Այսինքն, ակնկալել, որ համախմբման բացակայության պարագայում որևէ մեկը կարող է այսպես վճռական բեկում մտցնել ստեղծված իրավիճակում, դա միամտություն է։ Համախմբումը պետք է լինի առանց նախապայմանի, եւ այդ համախմբման օրակարգում նորից եմ գրգնում, մեկ հարց պետք է լինի,
մենք պետականություն ուզում ենք ունենալ, թե ոչ։ Եթե բոլորը, ովքեր իրենց համարում են պատասխանատու մեր պետականության ապագայի, մեր հայրենիքի ապագայի համար, կարողանան այս հարցին ազնվորեն պատասխանել և մի կողմ դնել իրենց, նորից եմ կրկնում, խմբային, կուսակցական, անձնական նախասիրությունները, նախապատվությունները, տարաձայնությունները և ազնվորեն պատասխանելով այս հարցին, անեն այդ վճռական քայլը, ուստանձնեն այդ պատասխանատվությունը, մենք լրիվ այլ իրավիճակ կունենանք։ Մեր ջանքերը հիմա ուղված են հենց դրան։ Մեր ջանքերը, դրա մասին բազմիցս խոսել են գործընկերներս, մեր ջանքերը հենց ուղված են սրան, ստեղծելու և համախմբելու, ստեղծելու այն ուրակարգը, որը պիտի համախմբի մեր հասարակությանը, այսպես ծվեն-ծվեն եղած հասարակությանը, և հնարավորություն տալու իրոք մեր հայրենիքի ապագայի համար սրտացավ անհատներին ու խմբերին իրենց ծառայությունը մատուցելու հանուն հայրենիքի, հանուն մեր պետականության։ Շարքային քաղաքացին այսպես է դիտարկում, հա, համախմբեցինք, այս անգամ էլ Նիկոլ Փաշինյանին մերժեցինք, ինչպիսի ապագա է լինելու, որովհետև ստացվում է, որ մենք անումին անգամ մերժում ենք ինչ-որ մեկին, գալիս է հաջորդը, բայց այն աշխարհաքաղաքական միգուցե, չգիտեմ, տարածաշրջանային իրավիճակն այնպիսին է, որ որևէ կերպ չի կարողանում դիմակայել պետությունը, հա, մենք արդյոք կարելու խոնալու ենք այդ ապագան փոխենք և իրոք ասել, որ ապագա կա։ Գիտեք, այս օրակարգը մերժելու օրակարգ չէ, ես դա բազմից եմ ասել ու հիմա էլ կկրկնեմ, այս օրակարգը հանունի օրակարգ է, որովհետև իրենց գնալով և իրենց իշխանությունից հեռացնելով մեր խնդիրները չեն վերանալու, մենք չենք, ժամանակը չենք շրջելու և չենք վերադառնալու 2018 թվականի հայտնի իրադարձություններին նախորդած շրջան, մենք նորից ունենալու ենք նույն մարտահրավերները, գոյութենական մարտահրավերները տարածաշրջանում և դրանց պիտի պատրաստ լինենք արձագանքելու։ Հակառակ ընտրությունը ոչինչ չանել և ձեռքերը ծալած նստել ու սպասել, թե երբ ենք պարզապես արձանագրելու հայկական պետականության գոյության ավարտը, ինձ համար անձնապես անընդունելի իրողություն է։ Արդյոք մենք արել ենք և անում ենք հնարավորը, որպեսզի չմոտեցնենք այդ չարաբաստիկ օրը, կանխենք այդ չարաբաստիկ օրը, ես կարող եմ իմ անունից խոսել, ինձ համար սա քաղաքականություն չի եղել և չէ ու չի լինելու, սա հայրենիքի փրկության նուղված մի գործընթաց է, որի հարցում ինձ համար կարմիր գծեր գոյություն չունեն։ Ինձ համար միշտ հայրենիքը և հայկական պետականությունը եղել են բարձրագույն արժեքներ և հանուն դրա պայքարը մեր իմ ժառանգության մի մասն է, իմ ընտանիքի պատմության մի մասն է։ Ես չեմ կարող պարզապես ձեռքերս ծալած նստել, թե Հայաստանում կամ արտերկրում ու սպասել, թե իմ փոխարեն, իմ հայրենիքի փրկության գործում այլոք ինչ մասնակցություն պիտի ունենան։ Ես ուզում եմ, որ այս սա որպես նաև ուղերձ ընկալեն հեռուստադիտողները և հասկանան, որ մեր պետականության գոյության համար յուրաքանչյուրս ենք պատասխանատու։
թե Հայաստանում, թե Հայաստանի սահմաններից դուրս, որովհետև յուրաքանչյուրիս անվտանգության երաշխավորը հայկական պետականությունն է։ Որ ռոպեին հայկական պետականությունը դադարի գոյություն ունենալ, բոլորիս գոյությունն է վտանգված, եւ ես սա շատ ուղակի բարի բուն իմաստով նկատի ունեմ անվտանգությունը։ Ուզում եմ, որ մարդիկ իրոք հասկանան, որ սա հերթականը չի, սա հերթական քաղաքական խժդժությունը չի, սա հերթական տարածաշրջանային ուժերի տեղաբաշխումը չի, սա իրապես վճռական նշանակություն է ունենալու։ Եվ եթե մենք չենք ստանձնում պատասխանատվությունը մեր պետականության համար պայքարելու եւ մեր պետականությունը պաշտպանելու, ուրեմն իրապես պիտի արձանագրենք, որ արժանի չենք այդ պետականությանը։ Այսպես ասած, ընդդիմության ընդդիմությունն էլ ասում է, թե ուրեմն, քանի որ պահը որ հասական է, մանդատները վայր դրեք, եկեք միասին պայքարենք, հա, անընդհատ ուղվում է խմբակցություններին երկու ընդդիմադիր, թե ինչու չեք մանդատները վայր դնում, դուք ամենածանր փուլում, այսպես ասած, մանդատը վերցրեցիք, երբ այս հարցը անընդհատ բարձրացվում էր։ Ի վերջո մանդատները վայր դնել այսօր կարող է եղանակ փոխել եւ երբեք պատրաստ դնել այն։ Ինձ համար այս պայքարը ոչ եղել է մանդատի, ոչ աթորի, ոչ պաշտոնի, նորից եմ կրկնում, անհեթեթ են ուղակի նման խոսակցությունները։ Ցանկացած քայլ, որը կմոտեցնի այս թուրքադավ իշխանությունների կառավարումը ավարտին, ինձ համար ընդունելի լուծում է։ Այսինքն, որ ռոպեին, որ պահանջվի մանդատները վայր դնել, որ ռոպեին, որ պահանջվի պայքարը փողոց տեղափոխել, որ ռոպեին, որ պահանջվի առաջնագծում մեր տղաների կողքին կամ թիկուն պատիվ ունենալ կանգնելու, ես այնտեղ պիտի լինեմ։ Չեմ կարծում, որ նման պնդումներ անող անողները սպասարկում են համախմբման օրակարգին։ Ես կուզեմ, որ իրենք իրապես, եթե մտահոգված են մեր երկրի ապագայով եւ մեր պետականության գոյությամբ, իրենք իրապես սպասարկեն այդ օրակարգին, համախմբման օրակարգին։ Ես, գիտեք, շատ կուզեի, որ իրականությունը այլ լիներ, շատ կուզեի ստիպված չլինել այսօր ձեզ հետ այս հարցերի շուրջ այս մտնոլորտում քննարկում ունենալ։ Ցավալիորեն ունենք այն, ինչ ունենք, ունենք այս իրականությունը, եւ ինձ այդ հարցն էի տալիս, եթե ոչ ես, ապա այլ ումից պիտի ակնկալեմ իմ հավատամքի համար, իմ պատկերացումներին համապատասխան պայքարը։ Եթե յուրաքանչյուրը այսպես մտածի, եթե յուրաքանչյուրը հասկանա, որ այս պայքարում մենք անհատապես որևէ հաջողություն չենք գրանցելու, եթե չհամախմբենք, չենք հաղթի։ Իսկ ինձ համար շատ պարզ է, չկա եւ չի լինելու համակերպում այս իրողությունների հետ։
Թաթուլ Կրպեյանը, ձեր հայրը ասում էր, որ ես ոչ մի անգամ չեմ գնա Երևանի օդանավակայան, իջնեմ ու ասեմ Գետաշենը հանձնեցին, հա։ Իսկ այսօր մենք տեսնում ենք, որ շատ հեշտությամբ են զիջումների գնում, գերի հանձնվում։ Ինչ կոտրվեց մեր մեջ և երբ կոտրվեց այն։ Հեշտությամբ են հանձնում, որովհետև հաղթանակը երբևէ իրենցը չեն համարել։ Հեշտությամբ են հանձնում, որովհետև հայրենիքը երբևէ իրենց հայրենիք չեն համարել։ Հեշտությամբ են հանձնում, որովհետև բեռ է իրենց համար եղել Արցախը, և դա չեն էլ թաքցնում, երբևէ չեն էլ թաքցրել։ Ընդհակառակը 94 թվականից սկսած քարոզել են մի շատ այն ժամանակ, թվում էր թե անվնաս, բայց շատ վտանգավոր թեզ, որ դժբախտ ու դժգույն կյանքով եք ապրում ու այդպես շարունակելու եք ապրել, քանի Արցախ ունեք, քանի հաղթած բանակ ունեք, քանի հաղթածների սերունդ եք, դժվար կյանքով եք ապրելու։ Սրա մասին էլի եմ խոսել, եթե բաղդատենք ադրբեջանական իրականության հետ, կտեսնենք, որ քարոզչական մեքենան լրիվ այլ բաներ քարոզում։ Մարդիկ հավատում էին, որ իրենց դժբախտությունների և սովի անհաջողությունների վերջը կդրվի, երբ ազատագրեն իրենց ընկալումներով, ազատագրեն իրենց հայրենիքը, որը իբր մենք օկուպացրել ենք։ Ես նորից վերադառնալով նախորդ ասածիս, սա մեկ օրում, այս քարոզչական թեզերը մեկ օրում չստեղծվեցին։ Սրանց հիմքում շատ խորը ուսումնասիրություններ և շատ լուրջ տեխնոլոգիաներ դրվեցին։ Եվ այս թեզերը օգտվելով ստեղծված նաև իրադրություններից, այս թեզերը սկսեցին պարարտող գտնել և աշխատեցին սրա ուղղությամբ, աշխատեցին ու հասցրին, ստեղծեցին մի իրականություն, երբ անգամ ամենա անհեթեթ անիրական լուրերը, որոնք կարդում ես ու մտածում ես, բայց ինչպես կարող է սա ընթերցողը անգամ մտածի, որ սրանք իրականության հետ որևէ աղերս ունեն, բայց արի ուտես, որ ոչ, մենք հիմա ապրում ենք կեղծ լուրերի, կեղծ պրոպագանդայի, շինծու հերոսների և խաղաղություն մուրացողների դարաշրջանում։ Այսինքն, այն դարաշրջանը, որ իրենք պիտի բացեն իբր խաղաղություն այն կոչելով, իրականում լինելու է ամոթի իրապես դժգույն ու դժբախտ դարաշրջան հայ ժողովրդի և հայկական պետականության համար։ Այն ամենի միջով, ինչով դուք անցել եք 30 տարի առաջ, այսօր անցնում է 5000 ընտանիք ևս, երբեմն չի ընկալվում նրանց դրությունը, նրանց պահվածքը, այսօր դուք հասկանում եք, թե ինչու են նրանք լռում։ Գիտեք, ինձ համար որևէ կերպ ընդունելի և ընկալելի չի, ավելին դատապարտելի է, այս ընտանիքներին, ովքեր անմիջական ազդեցություն են ունեցել
այս արհավիրքի ազդեցությունն են ունեցել իրենց կյանքի վրա, որևէ կերպ մեղադրելը, որևէ կերպ պատասխանատվության բերը առանց այն էլ իրենց ամենաթանկը կորցրած և իրենց ամենասրբազան կորուստը ունեցած ընտանիքների ուսերին դնելը ինձ համար անընդունելի է։ Այն ինչի միջով իրենք անցնում են, միայն գիտեն իրենք և այն մարդիկ, ովքեր նմանատիպ փորձառություն են ունեցել։ Ի վերջո պիտի հասկանանք, որ մեր երկրի և հայրենիքի համար մատուցված նվիրական զոհողությունները բոլորիս համար են մատուցվել։ Այս հայրենիքում միայն զոհվածների կամ վիրավորների ընտանիքները չեն, որ ապրում են։ Եվ այս հայրենիքի պաշտպանության և հարատևման գործում միայն այս ընտանիքները չպիտի մասնակցություն ունենան։ Ընդհակառակը, սա բոլորիս, անհատապես բոլորիս պատասխանատվությունը պիտի լինի։ Պատասխանատվությունը պիտի լինի նախ և առաջ մեր աշխատանքով, մեր տեղում, մեր գործով արժանի լինելու այդ զոհողությանը, հնարավորինս թեթևացնելու այս ընտանիքների կյանքը և իրենց արժանապատիվ ապրելու իրավունքը պաշտպանելու։ Սա յուրաքանչյուրիս առաջնային գործառույթը պիտի լինի, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացու, որպես հայ մարդու, որովհետև շատ պարզ է, եթե մենք հիմա այստեղ նստած առողջ կենդանի զրուցում ենք և չենք մտածում, որ այստեղից դուրս գալուց մեզ պիտի ադրբեջանցիները գերեվարեն, անարգեն և ստորացնեն կամ սպանեն, դա այդ տղաների և նրանց ընտանիքների զոհողության շնորհիվ է միայն։ Մարդկանց, ովքեր մեկ վայրկյան չեն վարանել և իրենց բացառիկ նվիրումն են մատուցել առ հայրենիք, առ հայ ժողովուրդ։ Ու եթե այս պարզ ճշմարտությունը չենք կարողանում ընկալել ու սլակները ուղում ենք կամ փորձում ենք, նույնն է, որ ասես, դե ցեղասպանության հարցով թող օրինակ զբաղվեն ցեղասպանվածների սերունդները, մենք ինչ գործ ունենք այդ հարցով զբաղվում ենք, այսինքն հիմա էլ Արցախի հարցով թող զբաղվեն Արցախում զոհվածների ընտանիքները, հա, այսինքն մենք սա, գիտեք, եթե սկսում ենք արդեն այս տեսակ հարցեր քննարկել, սա խոսուն օրինակ է, թե հասարակությանը որքան են բարոյալքել, թե ազգային արժեքները որքան են նսեմացրել։ Չի կարող արժանապատիվ հայ մարդը նման տեսակետներ արտահայտել, դա անընդունելի է պարզապես։ Թիվ մեկ պատասխանատուների մասին, սակայն որևէ մեկը չի խոսում, հա, Ջալալ Հարությունյան, Օնիկ Գասպարյան, ի վերջո այդ պատերազմի առաջին պատասխանատուները նրանք էին։ Ինչպես սա հասկանալ, արդյոք միակը, ով մեղավոր էր, Նիկոլ Փաշինյանն էր։ Գիտեք, պատերազմները հաղթում են և պարտվում են պետությունները իրենց քաղաքական ղեկավարների ձեռամբ։ Ես կուզեմ պարզապես այստեղ այս թեզը մի փոքր մենք բացենք, ու որովհետև հիշում եմ հարցազրույցներիցս մեկի ժամանակ ասացի, որ միակ պատասխանատուն ինքն է և քաղաքական ղեկավարությունն է, և նաև խոսեցի 94-ի հաղթանակի մասին, ասելով, որ ի հեճուկս օրվա իշխանությունների հաղթանակը գրանցվեց։ Շատ հետաքրքիր է, ինձ հարցրին, այդ ինչպես եղավ, որ
հաղթանակը եղավ ի հեճուկս իշխանությունների եւ պարտությունը եւ պարտության մեղավորությունը հենց այս իշխանություններին են, շատ պարզ է, որովհետեւ ի պատիվ մեզ գտնվեցին մարդիկ 90-ականներին, թե իշխանության ներսում, թե առավել ևս առաջնագծում, որոնք անհանդուրժող էին պարտվողական թեզերի, կրողների և անհանդուրժող էին պարտվողական դիրքորոշումների նկատմամբ։ Կար ազգային ոգով և ազգային նպատակներով դաստիարակված սերունդ, որը հաջողեց համախմբել ամբողջ ժողովրդին, և այդ հաղթանակը ժողովրդինը դարձավ, այն այլևս դուրս էր իշխանության ծիրից, հաղթանակը դարձավ ժողովրդինը, և նժդեհն իզուր չի ասել, որ հաղթանակները ժողովուրդներինն են, իսկ պարտությունները ապիկար իշխանություններինը։ Սա է շատ պարզ, այնինչ ունեցանք 2020-ին, սա բացառապես իշխող ուժի դավադիր, ապիկար նպատակային պարտության տանող քաղաքականության արդյունքներ։ Սա ինձ համար այլևս փաստ է։ Միանշանակ իրավական գնահատականներ սրանք պիտի ստանան։ Դա կլինի ռազմական տրիբունալի տեսքով, կլինի այլ միավորի ձևավորման ֆորմատով, դա ժամանակը արդեն ցույց կտա, բայց որ պիտի քննեն բոլոր իրողությունները, իրադարձությունները 44 օրյա պատերազմական գործողություններին նախորդած և դրան հաջորդած իրադարձությունները և դրա 44 օրերի ընթացքում տեղի ունեցածը, դա միանշանակ այդպես է։ Մենք պիտի իմանանք, ով, ինչ չափով և որտեղ է թերացել։ Դեռ հույս կապում եք այն հանձնաժողովի հետ, որը կարող է ի վերջո մի օր ազգային ժողովում ստեղծվել, քննիչ հանձնաժողովը նկատի ունեմ պաշտպանության և անվտանգության, երբ այդ հանձնաժողովը մինչև հիմա դեռ տեղակալ է, ընտրում արդեն տասնքաներով անգամ։ Ես որևէ ակնկալիք չունեմ այս իշխանություններից և բնականաբար չեմ էլ սպասում, որ իրենք պիտի իրենց գործած մեղքերը այսպես բերեն և ի ցույց բոլորի դրանց մասին խոսեն ու ընդունեն, որևէ ակնկալիք չունեմ իրենցից, սա բնականաբար իրենց կառավարման ժամանակաշրջանում անիրատեսական է, որ կլինի։ Մեզ համար այս գործընթացները կսկսվեն միայն սրանց հեռանալուց հետո։ Այնուհանդերձ ելք կա, թե ոչ։ Ելք միշտ կա, այդ ելքը պետք է տեսնել և չվախենալ, անգամ եթե դժվար է և անգամ եթե պատասխանատվության շատ մեծ բեռ կա, չպիտի վախենալ դրանից, որովհետև նորից եմ կրկնում, մենք էլ ոչինչ չենք ունենալու հանուն ինչի, մենք և մեր սերունդները պետք է ապրեն, արարեն։ Քանի դեռ սահմանագծումն ու սահմանազատումը չի հասել ամեն մեկի տան, ասենք, խոհանոցից և ննջասենյակի միջանցքը։ Շատ վատ թեզեր, որը սկսեցին, գիտեք, դա էլ է մտածողություն է, որ մեր հայրենիքը մեր բակն է, մեր փոքրիկ տունը, ոչ, մեր հայրենիքը մեր բակից չի սկսվում, մեր հայրենիքը խրամատից է սկսվում և խրամատում էլ ավարտվում է։
եթե նույնքան սրտացավ լինեինք մեր հայրենիքի բոլոր խրամատների նկատմամբ, որքան սրտացավ ենք մեր փոքրիկ բակի, մեր տան առջևում փոքրիկ այգու, եւ այնտեղ անզգուշորեն հարևանի կայանած մեքենայի նկատմամբ, եթե այդքան պատասխանատու, այդքան հետևողական լինեինք, այս իրավիճակը չէինք ունենա։ Ես ուզում եմ, որ օր առաջ վերափոխենք այդ մտայնությունը։ Մեր հայրենիքը սկսվում եւ ավարտվում է խրամատից։ Մեր հայրենիքի սահմանները եւ մեր տան սահմանները հենց մեր խրամատներն են, մեր հայրենիքի խրամատներն են։ Սա է այն հայրենիքը, որը ինձ համար գոյություն ունի, եւ ես երբևէ չեմ դադարելու հավատալ այս հայրենիքի ապագային եւ հարատեվությանը։ Շնորհակալ եմ հետաքրքրությունը։ Շնորհակալ եմ։